Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիրներից մեկի դաշնակցական գործիչ Արամ Մանուկյանի մեծ աղմուկ բարձրացրած արձանի պաշտոնական բացումն ի վերջո տեղի ունեցավ այսօր, որին ներկա են հանրապետության նախագահը, վարչապետը, ազգային ժողովի նախագահը, կաթողիկոսը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ ելույթով։ Մենք ունենք մեր առաքելությունը Հայաստանի հանրապետության պետական այրերը, հանրային այրերը, բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, եւ այդ առաքելությունն է լինել արժանի Արամ Մանուկյանին, լինել արժանի նրա առաքելությանը եւ ապրել այնպես, որ ունենալ իրավունք ամեն անգամ Արամ Մանուկյանի արժանի դիմացով անցնելիս ուղիղ նայել նրա աչքերի մեջ եւ ասել, որ մենք տերն ենք ձեր առաքելության, դիար Արամ Մանուկյան, եւ ձեր գործը կիսած չէ, եւ ձեր ոգին կենթանի է, եւ ձեր հաղթանակը կենթանի է, եւ հայ ժողովուրդը այլևս հաղթանակած է հավիտյան։ Երևանի քաղաքապետարանը դեռևս անցած տարի որոշում էր կայացրել Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակի կապակցությամբ հանրապետության հրապարակի մոտ Արամի և Նալբանդյան փողոցների խաչմերուկին հարող տարածքում տեղադրել Արամ Մանուկյանի հուշարձան կոթողը։ Ազատության հարցին թե բազմաթիվ քննադատություններ եղան արձանի արտաքին տեսքի վերաբերյալ, հիմա ինչպես կընդունվի այն հանրության կողմից, արձանի հեղինակ քանդակագործ Դավիթ Մինասյանը պատասխանեց. արդեն լսում է դրական արձագանքներ, իսկ եղած քննադատություններ իրեն անգամ օգնել են, որովհետև այդ քննադատությունները, այդ աղմուկը, այդ երբեմն նույնիսկ անգիտակից կարծիքները, առանց ինֆորմացիա տիրապետելու կարծիքները, այդ ամեն ինչը ինձ ստիպեցին ավելի լուրջ վերաբերվեմ, ու ես իրականում կարողացա հասնեմ ավարտին այս աշխատանքը։ Ինչու՞ չէ, թող մեկ հատ էլ գունավոր, ցենց համարձակ, կարծում եմ, մի հատ էլ մի քիչ անսպասելի բան լինի քաղաքում, թե ինչքանով ստացվեց ժամանակը ցույց կտա։ Հունիսի վերջին Մշակույթի նախարարությունը տարածել էր հայտարարություն, որում շեշտել էր անընդունելի են համարում առանց իրենց հետ քննարկման և համաձայնեցման արձանի տեղադրումը թույլատրելը։ Գերատեսչությունը համարում է, որ մետրոյի հանրապետության հրապարակ կայարանը կարող է հանդիսանալ խորհրդահայ ճարտարապետության 20-րդ դարի մոդեռնիզմի նվաճումներից մեկը։ Այսօր պատասխանելով ազատության հարցին, թե արձանի տեղադրումից հետո արդյոք Մշակույթի նախարարությունը ինչ-որ քայլերի կդիմի, նախարար Լիլիթ Մակունցն արձագանքել դիմելու են քաղաքապետարան արձանի հնարավոր տեղափոխության հարցը քննարկելու համար։ Առաջարկություն ենք ներկայացնելու քաղաքապետարանին, որպեսզի այլընտրանքային առաջարկներ ենք առաջարկելու ներողություն, թե որտեղ կարող է տեղակայված լինել արձանը և հնարավոր տեղափոխության հարցերը քննարկենք, սա է լինելու մեր հետագա քայլը։ Մինչդեռ քանդակագործ Դավիթ Մինասյանը մտավախություն չունի, որ արձանը կապամոնտաժվի։ Յուրաքանչյուրանց և յուրաքանչյուր կազմակերպություն և յուրաքանչյուր նախարարություն իրանք ունի, բնականաբար իր կարծիքը ունենա, և այդ կարծիքը ես հարգում եմ, բայց ես չեմ կարծում, որ ստեղ որևէ սխալ է կատարվել, որևէ իրավախախտում չկա, որևէ, ասենք, գաղափարական պրոբլեմ չեմ տեսնում։ Եվ ես հուշահամալիրի, ես մետրոյի կայարանի ճարտարապետներից Չիմթորոսյանի համահեղինակը իր համաձայնությունն էլ է տվել, իհարկե, ինքն էլ, հա, Մկրտիչ Մինասյանն էլ է համաձայնվել և նույնիսկ մասնակցել է այս մրցույթին, այսինքն ես խնդիրը չեմ տեսնում, որ դուրս խնդիր կա։